Զինվելենդույլերով ու այլ կլոր տարաներով մի քանի ամիս դեռ չեն զինաթափվի։ Հակառակորդն այստեղ կաթացող տանիքն է։ Պայքարը սկսում են առաջին անձրևների հետ։ Վիճակն ավելի է բարդանում ծնհալների ժամանակ։ Ամեն տարի այս վիճակն է։ 2088 թվականից պատկերացրեք, ես թրջվում եմ։ Ամբողջ այդ վերևի տանիքը լցվում է ջուր եւ բոլոր տեղերից տեղ չկա, որ չկաթի։ Նոր-Նորքի 8-րդ զանգված Մինսկի փողոց 23 շենք։ Կաթացող տանիքը միայն վերևի հարկերում բնակվողներին չէ, որ անհանգստացնում է։ 9-րդ ցիները, որքան էլ պայքարեն ջրի հոսքի դեմ, մեկ է, այն ներքևի հարկերի բնակիչների տներել է հասնում։ Անձրևի նման է կաթում, ոչ թե ոնց որ տանդ մեջ անձրև գա։ Անձրևը հլը փառք է։ Եթե այս հաստության այս անցքից տեսնում եք, այս հաստության ջուրը, այսինքն մեծ ազիկներով տանում ենք, հնարավոր չի, տանից բացակայել անգամ հնարավոր չի, որովհետև ջուրը թափվում է, չես կարող, հարևանի տուն է լցվում, չես ուզում վնաստաս հարևանին։ Սենյակների գաջն ու ծեփամածիկը թափվում են ներքև տներում, հորդարատ տեղումների մասին վկայում են պատերին խոնավության հետքերը։ Ներքին հարդարման աշխատանքների մասին այստեղ չեն էլ մտածում, սուրջանքեր են, նախ կաթոցների դեմ պիտի պայքարել։ Հենց անձրևները սկսում է, իրանք ամբողջ հոսքը սենց տան մեջ է կաթում, չեն կարողանում են սենյակում նստել։ Այստեղ մարդ է քնում, պատկերացնում եք այստեղից որ կաթում է այդ մարդու վրա։ Եվ վտանգավոր է, որովհետև հենց անմիջական դարերի վրա է կաթում, ստեղ երեխեքն են քնում։ Քաղաքապետարան ու թաղապետարան դիմել են, պատասխանել են, խնդիրը համատիրությանն է, եկել են, նայել, հեռացել, պարզաբանել են, գումար չունեն, կնորոքեն, երբ միջոցներ ունենան։ Ընդ որում պատասխանը նույնն է, ինչ վերջին 10 տարիներին։ Վճարումներն անում են պարտաճանաչ, սակայն երբեմն հոգսը վերցնում են իրենց վրա։ Տիկին Էմման տանիքի իր հատվածը սեփական միջոցներով է նորոգել։ Անցքեր ու ճեղքեր չկան, թե անձրևաջրերն ինչ ճանապարհով են հասնում իր բնակարան, միայն ենթադրում է, մասնագիտական ուսումնասիրություն է պետք։ Մի քանի ամիս առաջ ուժգինք համու պատճառ այս հատվածի իզոգամերը պոկվեցին, թաղապետրանից եկան, մասնակին նորոքեցին, սակայն բնակիչները վստահեցնում են, մասնակին ամբողջ խնդիրը չի լուծում։ Քամուց նաև վերելակի տանիքն է վնասվել, անձրևաջրերն ուղիղ մեխանիզմի վրա են լցվում, խոստացել են նորոքել նաև դա, երբ գումար ունենան։ Բնակիչները ենթադրում են, անձրևաջրերը քիչ վնաս կտան, եթե ջրահեռացման խողովակները ստուգվեն, մտավախություն ունեն, որ ջուրն այդտեղով լցվում է պանելների մեջ ու շարժվում անհայտ ուղությամբ։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։